Լեռնուցի միակ շրջանավարտ Աբրահամ Մելոյանի համար դպրոցի բոլոր աշակերտներով էին հրաժեշտի միջոցառում կազմակերպել։ Լեռնուցի դպրոցը 14 աշակերտ ունի։ Վերջիններիս համար ուսումնական տարեվերջի միջոցառումը եւ հուզիչ էր եւ պատասխանատու։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանի ներկայությունն ավելի քան ոգևորել էր աշակերտներին։ Պատահական չէր ընտրված դպրոցը, համայնքը եւ սովորական երևույթ է եղել, երբ տարբեր պաշտոնյաներին տարել են եւ ցուցադրել են մարզի լավագույն դպրոցները որպես էտալոնային։ Ես շնորհակալություն եմ այդում նաեւ պարոն Կարապետյանին, որ մենք աշխատանքային մոդել փոխել ենք։ Գալիս ենք այնտեղ, որտեղ խնդիր կա, խնդիրը տեսնելու եւ մեր հնարավորությունների շրջանակներում այս խնդրին լուծում տալու համար։ Ուսուցիչը իսկապես յուրաքանչյուր աշակերտի կյանքում ձեռագիր թողնող անձ է, որը չի մոռացում։ Միգուցե այս պահին դուք չզգաք այն երախտագիտությունը, որը աշակերտները ածում են ձեր հանդեպ, բայց վստահ եղեք, որ ամբողջ կյանքի ընթացքում ուսուցիչների տված գիտելիքներից զատ հմտությունները, կարողությունները եւ վերաբերմունքը մնում են անմոռանալի։ Եվ ուրեմն յուրաքանչյուրս մեր տեղում անելիք ունենք, եւ յուրաքանչյուրս պետք է պատասխանատվությամբ լցվենք եւ շարժվենք առաջ։ Վերջին դասի տոնական միջոցառումներ տեղի են ունեցել նաև այլ կրթօջախներում։ Մարզպետի հաջորդ կանգառը հարազատ թիվ 20 դպրոցում էր։ Վերջին դասի տոնական միջոցառմանը մարզպետը նշել է. «Այսօր ես զգացի այն նույն հուզմունքը, ինչ զգացել էի իմ ավարտական միջոցառման ժամանակ. Ես ուզում եմ, որ ինձ չտեսնեք որպես Շիրակի մարզպետի կամ նախկին պատգամավորի, այլ որպես Բայրոնցի. Նաև դպրոցից ստացած գիտելիքի շնորհիվ եմ ես հաջողության հասել. Վստահ եմ, դուք այն կկրկնապատկեք ու կերապատկեք»։ Նշենք, որ 2022-ին Շիրակի մարզում դպրոցին հրաժեշտ է տվել 1689 12-րդ դասարանցի, իսկ 9-րդ դասարանն ավարտել է 2792 աշակերտ։